Տարին սկսվեց Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերության ուրեմն հաստատմամբ, հիշում եք այս ռազմավարական երկխոսությունը նոր մակարդակի բարձրացնելու, ռազմավարական գործընկերություն դարձնելու ուրեմն փաստով, բազմաթիվ շարժումներ եղան այն մասին, թե որքանով է Միացյալ Նահանգների նոր վարչակազմը հավատարիմ այս սկզբունքներին եւ այս ձևաչափին, կարծում եմ հիմա արդեն կարող ենք փաստել, որ նույն Միացյալ Նահանգների կողմից մի քանի հավաստիացում եղավ այն մասին, որ այս առումով ոչինչ չի փոխվում եւ մենք ռազմավարական գործընկերներ ենք, իհարկե մենք այն ժամանակ էլ ունեինք այս հավաստիացումները եւ վստահությունը, բայց մամուլում եւ հանրության մեջ որոշակի ուրեմն հարցադրումներ եղան։ Այնուհետև նաև պետք է ասեմ, որ բացի երկկողմորակարգից, օրինակ Միացյալ Նահանգների հետ մենք տեսնում ենք նաև նոր վարչակազմի ընդգծված հետաքրքրությունը ուրեմն խաղաղության օրակարգի լայն աշխարհում եւ մասնավորապես Հարավային Կովկասում խաղաղության ուրեմն օրակարգի առաջ մղման, երկարաժամկետ խաղաղության հաստատման ուղղությամբ Եվ մենք եւ Միացյալ Նահանգների վարչակազմը եւ ինչպես նաեւ շատ այլ գործընկերներ աշխարհում համարում ենք, որ իրականում պատմական հնարավորություն կա Հարավային Կովկասում ունենալ այդ խաղաղությունը, կա հնարավորություններ իր բավականին լայն պատուհան, եթե այսպես կարող ենք ձևակերպել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։